Կարեն և Վիգեն Ղազարյանների ողբերգական և անժամանակ մահը սկում են Շուշանիկ Թազայանի ընտանիքը։ Վշտացած են Գրիգորը, Նելին, Դոմինիկը։ Ընտանիքի անդամներին և բոլոր հարազատներին զորակցում են և հայտնում իրենց ցավակցությունը անդառնալի կորստի համար։ Աշխարհիս մեջ ես էլ մի օր կանցնեմ անդարձ ու կերթամ։ Ետ չեմ նայի, չեմ պահանջի ես փառք ու վարձ ու կերթամ։ Իմ կյանքում ես այն գլխից իմացա, որ աշխարհում փուչ է ամեն երազ, ու լաց ու կերթամ։ Այն էլ, որ ես իմ վառ սրտով ու կարոտով սիրեցի, համուն կտամ, կմոռանամ ամեն մի հարց ու կերթամ։ Ու գոզալի պատկերը վառ, դեմքը մախմուր ու անուշ, կմոռանամ, կառնեմ խոնավ հողեմի բարձ ու կերթամ։ Կյանքիս նման հեռու մարդիկ, անանուն ու անծանոթ, ձեզ կթողնեմ երգերս այս, կյանքս երազ ու կերթամ։